Մինչև 2018 թվականը Հայաստանում թե մասնավոր թե պետական հատուկ կարևորության օբյեկտները կպահպանի ոստիկանության համապատասխան ծառայությունը։ Ոստիկանության պետի տեղակալը վստահեցնում է, այս լուրջ գործում իրենք չեն կարող լիցենզավորել որակավորում չունեցող մասնավոր պահնորդների։ Դրանք պրինցիպ հարցեր, որոնքի դրվելը չեն կարող պատասխանել։ Մարդը, որը պետք է աշխատի, թիկնապահ, կամ պետք է պահանջ աշխատի, հասարակ առաջին վշտական օգուտ ցույց տալու, կամ ռեժիմային ստուգումներ իրականացնելու հետ կապված։ Պահնորդների հարցը այսօր քննարկվեց ազգային ժողովում ոստիկանության պահպանության մասին օրենքում նախատեսված փոփոխությունների շրջանակում։ Քննարկմանը ներկա մասնավոր պահնորդական կազմակերպությունների միության նախագահ Հովհաննես Պետրոսյանը դեմ էր օրենքի այս փոփոխություններին։ Մինչև 2016 թվականը անցումային փուլով անցնել պետականը մասնավոր պետական օբյեկտների այս փաստացեսոր, որը որ իրականացվում է ոստիկանության կողմից պահպանությունը, անցնել մասնավորի։ Հրաժարվելու այդ ոլորտի, դե ձեզ հանձնել միայն քաղաքացիների և մասնավոր անձանց ուղի չենքերի պահպանությունը։ Նախագիծ այսօր արժանացավ ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի դրական եզրակացությանը և կընդգրկվի լիագումար նիստերի օրակարգ։